Doom Error. Գոնե հասկանում ես ինչ ես խոսում։ Ասում եմ այն ինչ կա։ Ինքն է արել այդ։ Ձայնդ կտրի։ Դու հորդ մասին ես խոսում, Մոնիկա։ Դու հասկանում ես ինչ կարա լինի քո սենց խոսելու արդյունքում։ Հասկանում ես, Մոնիկա։ Հասկանում եմ, մամ։ Շատ լավ եմ հասկանում։ Ես ես ամեն ինչ ասելով ինքսից ցավ եմ պատճառում, բայց իմ հայրը մարդասպանը։ Ձենդ կտրի, չէ համարձակվես նման բախոսած, ոնց կարա հայրը մարդասպանի։ Ես չեմ հավատում, խափում ես, սուտ ա։ Սուտ չի, ես էլ կուզեի, որ սուտ լիներ, բայց այդ սուտ չի։ Պապան ա սպանել այդ մարդուն ու ես եմ օգնել, որ այդ մարդը գնա պապայի մոտ։ Ես եմ պատճառը դարձել, եթե ես չլինեի, ոչ մի բան չէր լինելու։ Ես չգիտեմ ես կայց հետո ոնց եմ ապրելու։ Ձենդ կտրի, Մոնիկա, ոնց կարա տենց բան լինի։ Ես մտածում էի, որ կփրկեմ մեր սերը, որ ես լուծումը, բայց չէ։ Ես չգիտեի, ես սխալվել էի, ես սխալ էի ասկացել պապային ու միջև իմա չէի ճանաչել։ Ես չգիտեի, որ իրա կյանքի միակ նպատակ էդ վրեժնա, որ ինք ապրում էդ վրեժը լուծելու համար։ Ու հասկանում ես, մամ, իրանց հանդիպումից հետո էդ մարդը մահացելա։ Սուսն այլ չխոսաս, չի կարող տենց բան լինել։ Հայրդ մարդասպան չի, ինքը վաղուց գիտեր, որ Ժիրոն քաղաքում ա։ Հայրդ եթե մարդասպան լիներ, վաղուց կսպաներ Ժիրոին։ Չէ, չի կարա տենց բան լինի, ոնց կարա տենց բան լինի, հետ ուղակի զուգատիպություն ա։ Ես մտածում էի կփրկեմ մեր սերը, բայց լրիվ ուրիշ բան ստացվեց։ Ես կործանեցի համ իմ հորը, համ սևակի հորը։ Ես այսքանից հետո ոնց եմ ապրելու, ոնց եմ պատասխան տալու այս ամեն ինչի համար։ Էլ չասես տենց բան, ոչ մի տեղ չասես տենց բան, Մոնիկա։ Մամ, ես ոնց եմ ես կամբանի համար պատասխան տալու։ Մոնիկա, գնա ստեղից, ինձ մենակ թող։ Դուխակի չես ուզում տեսնել իրականություն։ Մոնիկա, գնա ստեղից, ինձ մենակ թող։ Ասես որ։ Հա, Էդիկ, Ժիրոն մահացել ա։ Էդիկ, ինչի ա, Մոնիկա, անընդհատ քեզ մեղադրում դրա մեջ, ինքը անտեղի քեզ չէր մեղադրի։ Աղջի, լավ կլնի, կողքիններից չլսես, ավելի շատ ինձ լսի, ընկել ես սարուցոր։ Հա, բայց Մոնիկան առանց պատճառի քեզ չէր մեղադրի,
Լսի դու Մոնիկային, առ ու գնա, ես էլ ուրիշ ասելիք չունեմ։ Դու Ժիրոյին ստացի, բայց սևական Մոնիկան… Գնա էլի, գնա! Էդիկ, հիմա ինչ ա լինելու, հիմա ինչ ա լինելու, Էդիկ, ինչ ա լինելու… Էդիկ, խնդրում եմ, արի ասա, որ դու ոչ մի կապ չունես ես ամեն ինչի հետ։ Էդիկ, ես ուզում եմ քեզ հավատամ, մենակ խնդրում եմ, արի, արի համոզի, որ էլ ինչ Մոնիկան ասեց սուտ ա, Էդիկ… Ձեզիք ասել ատան մոտ գլինեմ։ Այն համբալի հետևից էի գնդում, ճամպին ոնց որ կործրեցի մտավ ավտոների արանքը։ Լսի, տան հայատիս տեղ չգնաս, ոնց որ մեր հայատա գալի։ Հենց նրան տեսալ, բրնում ես, պահում ես ենքան, դիզե ոնց ուզում ես պահի, պահում ես մինչև գամ։ Հեղավ։ Լավ։ Դավայ։ Չես կորելու երկրի հասից է։ Սևո։ Ավետ։ Ամո։ Արի նստի կողքս։ Ոնց ես սիրում տա։ Ամո, անժան, ամո։ Չէ ուզում պարկես։ Չէ, կարոտում եմ, հանընդհատ կարոտում եմ ձեզ, ամեն օր կողքս եք, բայց այդ կապ չունի, մեկա կարոտում եմ ձեզ, հաց կերել ես? Ամեն ջան, դա դու սված ես հացուտ ես։ Չէ, չէ, ես զգում եմ, որ… Անջատվում եմ մեկ-մեկ, չեմ լսում, չեմ հասկանում, բայց հետո սկսում եմ հասկանալ, թե ինչ աշուրջս կատարվում բալ։ Սևոն ուրա։ Դուրս եկա։ Հո, բան չի եղել։ Բա սոսեն ուրա, այսօր ոնց որ թե չի եկել, թե էլի չեմ հիշում։ Մա չէ, ճիշտ ես նկատել, չի եկել, բայց կգա։ Դու աղբորդ մենակ մի թող բալ։ Չեմ թող։ Ու լսի իրան, ինքը քեզ հաստատ վատ բան չի ասի բալ։ Ուզում եմ հանգիս լինեմ, ուզում եմ իմանամ, որ ինձանից հետո… Սյո, մամ, սյո, էլ չասս տենց բան, հա, կեզ ինձ հետո էլ ոչ մի բան չկա, չասս էլ է տարտահայտությունը։ Չեմ ասի, չեմ ասի, բայց ուզում եմ, որ դու իր աղբերդ իրար հետ լավ լինեք, բալ։
Լավ կլինի, աջիդ մի մտածի։ Ինչ եկեր։ Չէ, չկա։ Հոպալիտ հետ էի խոսում։ Ոնց որ լավ չէր զգում իրեն։ Ինքը ասեց, որ լավ չի։ Չէ, խոսալու ընթացքում ես զգացի, որ լավ չի զգում։ Հետո։ Ուզում։ Ես պիտի Մոնիկա հետ խոսեմ։ Մոնիկան հիմա նենց դրամադրության մեջ է, որ ոչ մեկին ոչ ուզում է տեսնի, ոչ ուզում է խոսի։ Գնա։ Ես հենց դրա համար պիտի խոսեմ ու շատ շտապ։ Դու հասկանում ես, որ իմ երեխան լավ չի։ Ինքը ոչ մի կապ չունի այս ամեն ինչի հետ ու եկել հայտնվել է այս ամեն ինչի մեջտեղում։ Հանգիստ թողեք իրան։ Գնա ստեղից։ Ներեցեք, ես շատ լավ հասկանում եմ, բայց ինձ անհրաժեշտ է Մոնիկա հետ խոսել։ Բաներ կա, որ մենակ ինքը կարա ասի, դա մենակ իմ համար չի։ Սա շատ կարևոր է, ես խնդրում եմ, պարտադիր պետք է խոսեմ Մոնիկայի հետ, թույլ տվեք իրեն տեսնել։ Դու ոչ մի բան չես հասկանում։ Սխալվում եք, ես շատ լավ ամեն ինչ հասկանում եմ։ Եթե հասկանայիր, հիմա այստեղ չէիր լինի։ Էն էլ հիմա, որ բոլորը արդեն գիտեն քո մասին։ Գնա, հա, Սևակ, հանգիստ թող Մոնիկային, քեզ ազատի ու իրան էլ ազատի այս պատմությունից։ Ես հիմա չգիտեմ, թե դու ինչ ես մտածում, ինչ ես ուզում, բայց ես մենակ մի բան գիտեմ, որ իմ երեխան լավ չի ու ես շատ անհանգիստ եմ իր առողջության ու իր կյանքի համար։ Իմ երեխան իրան լավ չի զգում, իրան հանգիստ թողեք։ Ես շատ լուրջ վախենում եմ իր համար։ Գնա։ Դու եթե իրան սիրում ես, պիտի իրան հանգիստ թողնես։ Ես վախենում եմ, որպես ծնող եմ վախենում։ Դու նույնիսկ չես կարող պատկերացնել, թե Էդիկը ինչ կարող անել Մոնիկային։ Հանգիստ թողեք իրան։ Գնա ստեղից, Մոնիկայի անունից եմ խնդրում, գնա։ Ես քեզ կանչել եմ ոչ նրա համար, որ արդարանամ կամ սիրտս բացեմ քո դեմ։ Ախ, վեր ամեն ստից բանից կարա ինչ-որ բան ծլի։ Դրա համար պետք է ամեն ինչ իր ժամանակի լինի ու ամեն խնդիր իր լուծումը ժամանակին ստանա։ Ոպար, հիմա մեր տարբերակը մեկն է ու էդը ճիշտը։ Առաջ, իմ ու քո համար
Այդ մեկն էր, հիմա ո՞նց եղավ երկրորդ տարբերակ ծնվեց։ Չկա երկրորդ տարբերակ, Մոսո։ Երկրորդ տարբերակ չկա, էլ եմ կրկնում։ Պետք է ամեն ինչ ճիշտ իր ժամանակին, ամեն խնդիր իր ժամանակին ստանա իր լուծումը։ Օպար ջան, այս պահին ժամանակը իմ համար մեկն է, որ այսօր ձեռքս ես բաց թողեցի, այդ կամ Մոսո, դու ինչ ես լսում։ Չես լսում, ինչ եմ քեզ ասում։ Լսում եմ, շատ լավ եմ լսում, Օպար ջան, ամեն ինչ լսում եմ, ամեն ինչ հասկանում եմ, դու գիտես, որ քո կարծիքը իմ համար շատ կարևոր է, նույնիսկ իմ կարծիքից է կարևոր քո կարծիքը։ Օպար ջան, բայց ես մի բան չհասկացա, տենցել, ինչի՞ իր թշնամիներիդ պահում թևիդ տակ, այսինքն ժիրոյին ինչի՞ իր պահում, հիմա ժիրո պրծավ, ժիրոն չկա, հիմա էլ այդ ժիրոյի լակոտին ես պահում, որ չգնամ մռութը ջարդեմ, ինչի՞ համար, կարամ իմանամ, կասես։ Մոսո, կասկած չունենաս, քո թշնամին իմ թշնամին է։ Եթե չունենայի, Օպար ջան, տենց չէր լինի, ուրիշ ձև կլիներ, ու ձեռը ոտս չէր իր կապի դու։ Մոսո, այսօր ուրիշ է, հասկանում ես ինչ եմ ասում, այսօր ուրիշ է, է դրա մասին մենք հետո կզրուցենք էլի։ Օպար ջան, ի՞նչն է ուրիշ, ուզում ես ասես դու չգիտեիր, հա, քո համար նորություն էր։ Որ չգիտեի, Օպար ջան, բա ոնց էր, որ Մոնիկային ուզում էիր երկրից գնար, Մոնիկան էլ գոռում էր, ես ամեն ինչ գիտեմ, այդ սևակը… Տղա ջան, սևակը ինքն էլ քո նման այդ օրը իմացավ ճշմարտությունը։ Օպար, ես մեծ տղա եմ ու էլ հեքիաթների չեմ հավատում շուտվանից։ Մոսո, ես քեզ ասում եմ, այդ տղեն չի իմացել Մոնիկան ով է։ Մոնիկան էլ ես չգիտեմ որտեղից ոնց է իմացել այդ ամեն ինչը։ Մի բան, որ ասում եմ, հավատա էլի։ Օպար ջան, ինչ ես ուզում, ուզում ես մոռանամ, ստիպում ես, որ մոռանամ, ո՞նց մոռանամ է, հետո ո՞նց ապրեմ, ի՞նչ անեմ, անունս գնամ փոխեմ, ուրիշ անուն դնեմ, գնամ մութ սենյակում իմ համար նստեմ, որ մարդկանց երես չտենամ, ոչ մի բան չանեմ, իբր տենց չի եղե, ո՞նց մոռանամ, Օպար ջան։ Հա, մոռաց։ Ես քեզ բան եմ ասում, Մոսո, ու էլ չի քննարկում, ուղղը մի քիչ աշխատացրու էլի։ Ես ժիրոյին սպանեցի, ու ժիրով, վսյո, ես թեման պարպա, ոչ մեկ ես թեմայի մեջ էլ չպետք է լինի։ Օպար ջան, ժիրոյի մահով փակվեց ժիրոյի պատմությունը, բայց այս արդեն լրիվ ուրիշ պատմություն է, այտենց չի։ Ուրեմն լսի քեզ ինչ եմ ասում, այս պատմությունը վերջացավ, ստեղ էլ ուշ չի գործադրվելու։ Սևակը ինքն իրա ոտքով ուզենա չուզենա, իմ աղջկանից հեռու է մնալու, ինքը ընդհանրապես գործ չունի Մոնիկայի հետ։ Ես քեզ մի բան եմ խնդրում, ես քո ազատությունը երբեք չեմ սահմանափակել։ Մոսո, ես քեզ խնդրում եմ, ուշադիր լսին, ուզում ես խնդրանք համարի, ուզում ես հրաման համարի, ինչ ուզում ես համարի, այդ ընտանիքի հետ դու գործ չունես։ Հորդ գերեզմանով եմ երդվում, եթե հանկարծ դու ինչ-որ բան արեցիր, կյանքով ես քեզ կմոռանամ, վերջ։ Մի բան բերեմ խմես, հա՞։
Ուզում եմ քնես հանգստանաս աղջիկս։ Առավոտյան կխոսենք։ Ես խոստանում եմ, որ քեզ կօգնեմ։ Ես հայրը տեսներ, Մոնիկ։ Մամ։ Չէր քեզ եմ մանեկել, էլ տեղ չմնաց, որ ման չգամ։ Արդեն ուղիսս կորցրել էի, մեկ է տենամ ավտոտ կանգնեցա, դռները բաց, դու էլ մեջ չէ քնած ես։ Հոպարդ ասեց մոտըտ մնամ, ինքն էլ սաղ գիշեր չի քնե։ Լավ չես։ Շատ վատ եմ ապրել, շատ։ Կլուխս եմ ես ատրակում չեմ ժոգի, ոնց եմ քնը։ Կուզես ես կշեմ։ Սուրո քնել եմ, չեմ մերել, որ կշես։ Ես ինչի չես պատասխանում։ Կասես ինչ աղել։ Ոչ մի ման։ Ման էի գալիս։ Ու գտար։ Հիմա այդ կոտված հարցերը ես եմ քեզ տալիս։ Ուր էիր։ Ինչ էր այդքան ման գալիս։ Էն էլ ես դեմքով։ Իմ հարցերի մեջ ես պատասխանում։ Երեկվանից հարցնում եմ, ասում եմ, ում է դես կրվել, ոչ մի բան չես ասում, ինչի՞։ Արա, ոչ մեկի հետ էլ չեմ կրվել, պատահական բան ա եղել ա։ Հա, ուրիշ մարդ եմ ես քո համար։ Ես քո փոքր աղբերը չեմ, հա, ոնց որ։ Խոսա։ Մեքենան քշելուց մի հատ ուրիշ վարորդի հետ կպանք իրար։ Ու այդպես վիճաբանություն եղավ, քաշքշեցինք։
Հետո անցավ գնաց։ Էլ ինչ ասեմ։ Ու ես էլ հավատացի։ Բամամայի մոտ, ես նախշած դեմքը ոնց ես գնանում։ Լավ, մամա։ Ես էլ հավատացի եմ, վարորդի հետը կրի վարել, հեկյատ։ Սոս է, լավ չես։ Չէ, լավ չեմ զգում, կողքս անթատ ծակում է, ոտքի վրա չեմ կարողանում կանգնեմ։ Դե ավելի լավ կլինի, որ գնաս տուն։ Բայց ոնց, ախր տնօրենն էլ ստեղ չի, որ գնա։ Ոչինչ, ես վաղ իրան ամեն ինչ կբացատրեմ, մի մտածի, ես քո փոխարեն կմնամ։ Ողրվատ եմ ես գում ինձ սով, դու ես քան աշխատանք ունես, ծանրաբեռնված ես, միատե պետք է իմ գործը անես։ Ոչինչ, բա հո սենց չես մնալու, գնա պարկի, որ գոնե կարողանաս վաղը նորմալ գաս։ Մերսի շատ սով։ Դե արի հագնվի, ես քեզ կճանապարհեմ։ Ինձ թվում է նախնական փորձագիտական արդյունքները արդեն եկած պիտի լինեն։ Մտածեցի, որ միգուցե ձեր գլուխը խառն է, ասացի ես գամ ձեզ հյուր։ Փորձագետների վերջնականը եզրահանգումները դեռ չեմ ստացել։ Քննության ժամանակ նոր բաներ են իհայտ եկել, ես նոր քննություն եմ նշանակել նոր փորձագետներով։ Կոնկրետ կասեք ինչ մասն է խոսքը։ Սեբակ, մեր փորձագետների համոզմամբ, որ հայրը մահացել է մինչև ավտովթար է, այսինքն սրտի կաթված աստացել։ Սրտի կաթված։ Բա դուք ուներեք ուրիշ բան էիք ասում։ Դե փորձակնությունների փուլ են, մի սեբակ, մենք հանդիպել ենք դեպքից անմիջապես առաջ։ Ու այդ ժամանակ ես ձեռքից կոնկրետ ոչ մի զրահանգում չունեի, դրա համար քեզ չէի ասել։ Ու առաջին բանը, որ կասկածել ենք, այդ ավտովթարն է եղել, ոնց որ և դու։ Իսկ հիմա խորը ուսումնասիրությունը լրիվ ուրիշ բան է դուրս բերել։ Ու դրանից հետո ես պետք է նոր արձանագրություն կազմեմ և նոր փուլ սկսեմ դեպքի հետ կապված։ Լավ, իսկ կատվացի հետ ինչ ապացույցում եք, տվեք տեսնեմ, տվեք։ Ես պահին ես ոչ մի բան չեմ կարող ասել, քանի որ դիակի զենությունը ես մանավոր կերպով եմ ստացել, և որ ձեռքիս տակ կունենամ փաստեր, այն ժամանակ նոր կարող եմ քեզ ինչ-որ որոշակի բաներ ասել։ Շուտով այդ փորձագիտական եզրահանգումների օրինակները կբերեն ու կներկայացնեն ինձ։ Ու ես կանցնեմ նոր քննության, դրանից հետո և որոշակի ինչ-որ բան կարող եմ ասել։ Իսկ ձեզ բանավոր հաղորդած տեղեկությունների վերաբերյալ, պարոն քննիչ, դուք ինչ եք մտածում։ Չես ուզում ինքներդ որպես մարդ, որպես քննիչ, որպես ձեր գործի մասնակից, հերս վերկացավ, գնաց ընդեղ, ընտրեց այդ տեղը, ու հենց այդ տեղում կաթված ստացավ, ու մեկ էլ մեքենան վերևից եկավ, չնկատեց ու վրայերթի ենթարկեց։ Այդ ինչ փայլուն մոտեցում է։ Եկեք որպես մարդ, հա, հասկանանք, խելքի մոտ է։ Սևակ, հանգիստ, ես դեռ ձեզ բան չեմ ասում և իրավունքը չունեմ ասելու, բանավոր հաղորդած տեղեկություններից ելնելով, ու լավ կլինի, որ դուք էլ ոչ մի բան չմտածեք ու չվրդովեք։ Այս գործը դեռ նոր է սկսում ու մի քանի օր էլ սպասեք, և ես ձեզ կկանչեմ արդեն կոնկրետ փաստեր ունենալով ձեռքիս տակ։ Պարոն քննիչ, իսկ չեք կարծում, որ այս գործը շատ տարօրինակ կերպով ձգվում է։ Չի ձգվում, գործը մանրամասնություններ ունի, փուլեր ունի, որ պետք է ըմբռնումով մոտենալ, պետք է համբերել։ Մի քիչ դիմացեք ու արդեն ամեն ինչ պարզ կլինի։ Իմ հերը, չէ կարա գնալ այնտեղ, ես իմ օրը լավ գիտեմ, ինքը տուն կգար։ Այսինքն տուն չի գնացել, գնացել է այնտեղ, ու հենց այդ պահին կատված է խփել, ոնց որ մի տեսակ հեքիաթ լինի։ Հեքիաթ։ Սևակ, եթե մենք երբ չվստահենք ու երբ չհասկանանք,
մենք արդյունք չենք ունենա։ Անկնիր, ես փորձում եմ ձեզ վստահել, դեր, համոզված եմ, որ մի քանի օր հետո դուք ինձ կտաք իմ պատասխանը, որը մոտ կլինի իմ մտածածին։ Ես երեխա չեմ, ամեն ինչ տեսնում եմ, ես համոզված եմ, որ ինչ-որ բան էստեղ են չի։ Եթե մեր կարծիքները համապատասխան են իրար, ես ձեզ կհավատամ, բայց դեռ կներեք։ Սպասի տաքսի կանչում, որ ոտքով չգնաս։ Չէ, ուզում եմ մի քիչ քայլեմ, մաքուրոտ շնչա, համել կարողա դրանից լավ զգամ։ Հաստատ, բա որ վատանաս։ Չէ, չեմ վատանա, եթե վատանամ, ես ինքս կնստեմ, կգնամ տուն։ Հիմա ավելավա մաքուրոտ շնչա։ Լավ, ոնց ասես, բայց գուշ կգնաս, հենց հասնես տուն, զանգի, լավ, որ հանգիստ լինա։ Լավ, շնորհակալ եմ շատ։ Առողջություն քեզ։ Ինչքան պիտի սենց ըլնի, դու քո համար այդ հարցերի մեջ տանջվես, ես էլ իմ համար, սենց ինչքան կարա շարունակվի, խոսա։ Ավո ինչ է եղել։ Հեն եղել աղպրեց, որ դու ինձ խապում ես։ Այ, ես կեզ չեմ խապում։ Խապում ես, աղպրեց, դու ելում ես քո համար, գնում ես քաղմաս, ինչ-որ տեղեկություններ ես ուզում իմանաս պապայի մասին, բայց ավետը հե, պետ չի, քեզ, ինչի համար։ Մենք ինչ ենք պայմանավորվել, որ ինչ իմանում ես, դու ինձ ասում ես, ու ես առանց քեզ ոչ մի քայլ չեմ անում, չնայած կարամ անեմ։ Ես քեզ անկեղծ եմ ասում, որ չեմ խապում, ես բաներ կար, որ չգիտեի, գնացի ճշտեցի, ու հիմա դու գիտես ինչ, որ ես գիտեմ, ավել ոչ մի բան ես չգիտեմ, ավելին ասեմ, եթե ինչ իմանամ, քեզ անպայման կասեմ, խոստանում եմ։ Ես ասեմ, խոստանում եմ, դու հիշում ես, որ ես քեզ խոստացա, ես իմ խոստումը պահում եմ, ճիշտ է։ Ճիշտ է։ Պապայի մայից հետո իմ մեջ շատ բան փոխվեց, աղբերես, այն հին ավետից էլ բան չի մնացել, գիտես ինչի, որովհետև պապայի շնորհիվ սկսեցի գնահատել կյանքը, որ ես կյանքը մի անգամ ատրվում, ու ես կյանքում չպետք ա սխալ բաներ անեց, որ դր ժամանակ չի լինելու այդ սխալները ուղղելու, հասկանում ես, հիմա դու ինչ անում ես, իմ ու քո անվան տակ ես անում, ու ես պետք ա պարտադիր իմանամ, թե դու ինչ ես անում, ես կարամ իմ խոստումը չպահեմ, իմանամ ինչը ոնց ա, բայց չեմ անում, քանի որ ես իմ մեծ աղբյուրը խոսք եմ տվել։ Այդտեղ ես էլ եմ քեզ խոսք տալիս, որ ինչ իմանամ, քեզ կասեմ, ինչի չես հավատում։ Ես գիտեմ, որ մի բան են չի, բայց ինքս ինձ պահում եմ։ Չհասկացա, ավետ, մենք պայմանավորվել ենք, դու շարունակելու ես քեզ պահել ու պինդ պահել ու ապուշ բաներ չանել։ Հիշում եմ էդ, հիշում եմ։ Լավ, գիտես, որ պապայի կորուստը մի կողմից դատարկել է հոգիս, բայց մյուս կողմից էլ լցրել է հավատով դեպի քեզ։ Հիմա ես ինձ առավել քեզ եմ հավատում ձեր, ու գիտես չէ, եթե անկարծ դես չեղավ, կգործում ես աղբուրդ, որտեղ այդքան բանն է մնացել, եթե թողեցի դատել կաղբերս, դժվար է թե կարանաս ինձ հետ բերես, կգորեմ,
լուրջ։ Ոսո արի մի տեղ նստենք, հետո կգնես տուն։ Հոպարդ էլ անընդհատ զանգումը չեն վերցնում, չգիտեմ ինչ ասեմ։ Սուրով, եսա ես քեզ մի տեղ գիչացնեմ, ու ես իմ անելիքները գիտեմ։ Եա։ Ինչ է ով։ Այս է Դավիթի քուրը, չի։ Չգիտեմ ես ինչ կարա։ Այլ է ինքնը, Ավետի ու Սևակի քուրը։ Ինչի տա պետք։ Հեսա Սևակը կաշվի վերա կզգա իշտահաշ բանաքրոչը կրտնելը։